Հայ առաքելական եկեղեցին տարվա կեսը պահոցորերը համարում, դրանք միայն սննդամթերքի որոշ տեսակներից հրաժարվելու օրեր չեն, այլ նաև ինքնաքնության օրեր։ Հավատավոր ժողովրդի համար սա Աստծո խոսքին մոտենալու հնարավորություն է։ Արքի բուն խորհուրդը նրանն է, որ մենք հնարավորինս զսպվածություն ունենանք մարդիկ պահելու ընթացքում, պետք է իրականում իրենք իրենց քննեն։ Եկեղեցու վարդապետներն ասում են, մարմնի պահքը այն պարագայում է գեղեցիկ, երբ հոգին իրեն զերծ է պահում մեղքերից։ Առաջին հերթին մեզ պետք է հոգու համար։ Երբ որ մենք պահքը դիտարկում ենք միայն կերակուրների տեսքով, հա, հոգին կարելի ասել ամբողջովին անտեսվում է, ինքը դառնում է պարզապես ուղղակի դիետա։ Հարցումների ժամանակ քաղաքացիները նշեցին, որ չեն կարողանում հետևել պահքին, քանի որ վախենում են չիմանալով խախտումներ կատարելուց։ Քահանան վստահեցնում է, որ չիմանալով խախտում կատարելու մեջ ամենևին վատ բան չկա։ Այդտեղ ոչ մի խնդիր չկա, անձը կարող է շատ հանգիստ աղոթքով նորից մտնել պահքի մեջ և շարունակել իր պահեցողությունը։ Տերմեսրոպ քահանան նշում է, կա մոլորություն, որ պահքի շրջանում կարելի է նաև նիհարել, բայց քահանան կրկին հիշեցնում է մարդկանց, որ պահքը դա հոգու մաքրությունն է և արդեն հետո օրգանիզմի։ Իմ կարծիքով, եթե պահում ես պահք, պետք է նախ հոգին մաքուր լինի։ Պահքի ժամանակ մարդ պետք է ամենակարևորը հոգևոր պահք պահի։ Միջև զատիկը կենդանական, օրգանական աշխարհի ձերծսլի մնամուտելիք օգտագործելուց։ Մինակ բուսականս օգտագործում։ Երբևէ հետևել եք պահքին։ Հա, պահել եմ քիչ ժամկետով, այսինքն 40-48 օրա, բայց ես սրտի կամքով մի շաբաթ եմ պահել, բայց սրտանց եմ պահել։ Պահք կավարտվի ապրիլ 12-ին զատկական տոնով։ Դիանա Սարգսյան, Արտավազ Գրիգորյան, օր